Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանին։ Բարև ձեզ, Տիկին Անդրեասյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք ուսուցիչների պարտադիր եւ կամավոր ատեստավորման գործընթացից, անդրադարձ կկատարենք նաեւ ուսումնական տարվա ավարտին։ Խնդրեմ, Տիկին Անդրեասյան, սկսենք ատեստավորման գործընթացից։ Շնորհակալություն։ Գիտեմ, որ շատ ուսուցիչների հետաքրքրում է այս թեման, դրա համար կփորձեմ խոսքումս նաև անդրադառնալ այն հիմնական հարցերին, որ այս օրերի ընթացքում բարձրաձայնվել են, եւ կուզեի մատնանշել, որ մենք այս տարի արդեն իրականացնում ենք սեփական նախաձեռնությամբ կամ կամավոր ատեստավորման գործընթաց, եւ գործընթացը այս տարի վերաբերում է 7-ից 12-րդ դասարաններում հայոց լեզու, գրականություն, հայ գրականություն, հանրահաշիվ, երկրաչափություն, քիմիա, ֆիզիկա, կենսաբանություն, աշխարհագրություն դասավանդող առարկաներին։ Այսինքն բոլոր այս առարկաները դասավանդող ուսուցիչները 7-ից 12-րդ դասարաններում այդ առարկաները դասավանդող ուսուցիչները ունեն հնարավորություն դիմել նախարարություն մայիսի 3-ից մենք արդեն սկսել ենք դիմումների ընդունման գործընթացը եւ մասնակցել կամավոր ատեստավորման գործընթացին, որն իրենից ներկայացնում է գիտելիքների ստուգման գործընթաց եւ դրա արդյունքում ուրեմն աշխատավարձի հավելավճարի հնարավորության ընձեռմամբ կախված այն արդյունքից, որը կցուցաբերի ուսուցիչը։ Ինչ է իրենից ներկայացնում դիմելու գործընթացը։ Դիմելու գործընթացը մենք բավականին հեշտացրել ենք, որևէ ավելորդ փաստաթղթեր չի պահանջվում, ընդհանրապես պետք է ներկայացնել դիմում այն մասին, որ ցանկանում են մասնակցել գործընթացին, տեղեկանք դպրոցից, որով կհավաստվի, որ տվյալ ուսուցիչը այս դասարանների այս առարկայի ուսուցիչ է, եւ դիպլոմի պատճենը։ Ընդհանրապես այս 3 փաստաթուղթն է, որ կարող են ինչպես արձեռն բերել, այնպես էլ էլեկտրոնային փոստով ուղարկել նախարարություն, մինչև մայիսի 31-ը ընդունվելու են դիմումները։ Այնուհետև կախված արդեն ընդհանուր դիմումների թվից մենք գնահատման եւ թեստավորման կենտրոնի միջոցով պլանավորելու ենք արդեն ամբողջությամբ կազմակերպման գործընթացը։ Մինչև օգոստոսի 20-ը կհրապարակվեն քննությունների, գիտելիքների ստուգման օրերի, այսպես ասենք, ժամանակացույցը, օրերը, որով ուսուցիչները կտեղեկանան, թե կոնկրետ առարկայով ուրեմն որ օրերին է կազմակերպվելու գիտելիքների ստուգումը, կախված դիմումների թվից, նաև որոշում կկայացվի կամ Երևանում կամ նաև մարզերում գիտելիքների ստուգման կենտրոններ ունենալու մասին, որպեսզի տեղում էլ գործընթացը հնարավոր լինի կազմակերպվել եւ մենք նախատեսում ենք, որ սեպտեմբերին կիրականացվի բուն գիտելիքների ստուգման գործընթացը, որի արդյունքներով արդեն այն ուսուցիչները, որոնք ցուցաբերեն 80%-ից մինչև 90% արդյունք, կստանան աշխատավարձի 30% հավելավճար, այն ուսուցիչները, որոնք ցուցաբերեն 90% եւ ավել արդյունք, կստանան աշխատավարձի 50% հավելավճար։ Մեր նախնական գնահատականներով մենք ակնկալում ենք 2000-ից ավել դիմումներ եւ ակնկալում ենք, որ այդ 2000-ից ավել դիմումների պարագայում 1500-ից ավել ուսուցիչներ կկարողանան այս եղանակով ունենալ համապատասխան ուրեմն հավելավճարները եւ տարեվերջին արդեն վերջին ամիսներին դրանք ստանալ այս ձևաչափով։ Իսկ մայիսի 3-ից մինչև հիմա ունեք արդեն դիմումներ մոտավոր ինչ ակտիվություն է նկատվում։ Այո, մենք ունենք դիմումներ, ամեն օր ստանում ենք շուրջ 1 տասնյակ միջև դիմումներ օրական, եթե այսպես դիտարկեմ, եւ կարծում եմ, որ դեպի վերջի օրերը այս ակտիվությունը ավելի կմեծանա, որովհետեւ ընդհանրապես բոլոր նման գործընթացները ցույց են տալիս, որ վերջին օրերին դիմելիությունը շատ ավելի բարձրանում է։ Նաև շատ են հետաքրքրվում ուսուցիչները, թե արդյոք լինելու է որոշակի ուղղորդում կամ ձևանմուշ, որի միջոցով իրենք կկարողանան պատկերացնել այն պահանջները, որը որ գիտելիքների ստուգման ժամանակ լինելու է, ասեմ, որ ինչպես նշեցի, գործընթացը իրականացնում է գնահատման եւ թեստավորման կենտրոնը եւ այս շաբաթվա ընթացքում գնահատման եւ թեստավորման կենտրոնի կողմից կհրապարակվեն թե կոնկրետ առարկաների մասով
գրականության ցանկերը մենք արդեն նշել ենք, որ ամբողջ գործընթացը լինելու է ծրագրային նյութի հիման վրա, համապատասխան ցանկերը կհրապարակվեն, ինչպես նաև կլինեն որոշակի ուղեցույցեր, այսպես կոչված, որոնք հնարավորություն կտան պատկերացում կազմել, թե ինչպիսի հարցեր եւ ինչպիսի պատասխաններ է ենթադրվելու գիտելիքների ստուգման գործընթացում։ Մի շարք այլ հարցեր են ուսուցիչները բարձրաձայնում, որոնց կուզեի անդրադառնալ։ Մի հարց, որ շատ հաճախ տալիս են, արդյոք փոխարինող ուսուցիչները կարող են դիմել։ Պետք է նշել, որ սկզբունքը, որ դրված է ծրագրի հիմքում, այն է, որ եթե մարդը ուսուցիչ է, ապա կարող է դիմել։ Հետևաբար այստեղ ուղղակի պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ փոխարինող ուսուցիչը ժամանակավոր է իրականացնում այդ գործընթացը եւ բնականաբար գիտելիքների ստուգման արդյունքում օրինակ համապատասխան հավելավճար կկարողանա ստանալ միայն այն ժամանակահատվածի համար, որ ժամանակահատվածով որ կփոխարինի։ Այսինքն հաշվի առնելով գործընթացի իրականացման ժամանակահատվածը, մեր փոխարինող ուսուցիչները արդեն կարող են կողմնորոշվել դիմել, ինչպես դիմել եւ արդյոք այդ ժամկետներում իրենց ներդրած ջանքը ինչ հավելյալ արդյունք է հենց իրենց համար ունենալու։ Հարցնում են նաև համատեղությամբ աշխատող ուսուցիչների դիմելու հնարավորությունների մասին։ Այստեղ կուզեի ընդգծել մեկ հանգամանք, որ բնականաբար եթե օրինակ մենք ունենք դեպքեր, երբ որ ուսուցիչը նաև դասավանդում է բուհում։ Այս պարագայում բնականաբար կկարողանա դիմել, որովհետև այդուհանդերձ մարդը հանդիսանում է դպրոցում աշխատող մանկավարժ եւ ուսուցիչ, հետեւաբար հանդիսանում է ծրագրի շահառու եւ կկարողանա որպես դպրոցում աշխատող ուսուցիչ դիմել։ Ինչ վերաբերում է համատեղությամբ մի քանի դպրոցում աշխատող ուսուցիչների, ապա նրանք կկարողանան դիմել իրենց հիմնական աշխատավայր հանդիսացող դպրոցից։ Եվ կուզեի եւս մեկ կանոն հստակ ընդգծել, որ եթե ուսուցիչը դասավանդում է մի քանի առարկա, ապա նա պետք է մասնակցի գիտելիքների ստուգմանը ընդամենը մեկ առարկայից։ Այսինքն իր ընտրությամբ կարող է դա տեղի ունենալ, եթե օրինակ բնագիտական երկու առարկա է դասավանդում, ապա որ առարկայից մասնակցի գիտելիքների ստուգմանը եւ նա նշում է այդ մասին իր դիմումում, իսկ եթե խոսքը գնում է հայոց լեզու գրականություն, հայ գրականություն առարկաների մասին, նշեմ, որ գիտելիքների ստուգումը կկազմակերպվի հայոց լեզու առարկայից, հաշվի առնելով գնահատման օբյեկտիվությունը պահպանելու անհրաժեշտությունը եւ գրականության պարագայում շատ ավելի ուրեմն բարդ ընթացակարգեր այս իմաստով։ Ինչ վերաբերում է հանրահաշիվ եւ երկրաչափություն առարկաներին, ապա այս առարկաների համար կկազմակերպվի մեկ թեստ, որում ներառված կլինեն հարցեր երկու առարկաներից էլ։ Սա կամավոր ատեստավորման գործընթացն է, որի համար մենք նախատեսել ենք նաև փուլային ներդրման ժամանակացույց եւ հաջորդ տարիներին դիմելու հնարավորություն կունենան նաև մյուս դասարաններում եւ մյուս առարկաները դասավանդող ուսուցիչները։ Հետագայում կախված նաև այս առաջին փուլի արդյունքներից կքննարկենք դրա հնարավոր լրամշակման եւ որոշ խմբի ուսուցիչների համար պարտադիր դիտարկելու հնարավորությունը։ Ինչ վերաբերում է պարտադիր ատեստավորման գործընթացին, հստակ կուզեի ընդգծել, որ հանրակրթության մասին օրենքով սահմանված է պահանջ, որ յուրաքանչյուր ուսուցիչ 5 տարին մեկ պետք է անցնի ուրեմն պարտադիր ատեստավորման գործընթաց, որը իրենից որևէ գիտելիքների ստուգում չի ենթադրում, այլ իրականացվում է փաստաթղթային եղանակով։ Դրա համար ուսուցիչը ուղղակի ներկայացնում է դպրոցի միջոցով անհրաժեշտ փաստաթղթերը եւ տարածքային ու հանրապետական հանձնաժողովների կողմից այդ փաստաթղթերի դիտարկման գործընթացի արդյունքում ուսուցչին ուրեմն համապատասխան եզրակացություն է տրվում, որ կամ համապատասխանում է զբաղեցրած պաշտոնին կամ ոչ։ Մենք ունեցել ենք իրավիճակ, երբ որ այս գործընթացը շուրջ 2 տարի չի իրականացվել, պայմանավորված այն հանգամանքով, որ Կրթության ազգային ինստիտուտը, որը հիմնական մարմինն էր այս գործընթացի համար պատասխանատու, լուծարվել էր։ Հիմա մենք վերսկսում ենք գործընթացը եւ այս մասով նույնպես քայլերը իրականացվել են, դպրոցները մասնավորապես նշել են ատեստավորման ենթակա ուսուցիչներին կրթության կառավարման տեղեկատվական համակարգում եւ սա փոփոխություններից մեկն է, որ մենք փորձել ենք թվայնացնել գործընթացը, ոչ թե փաստաթղթային փաթեթներ ընդունել, այլ ուրեմն
միանգամից տեղեկատվական համակարգի միջոցով ստանալ անհրաժեշտ տեղեկատվությունը, այնուհետև այս նշումների հիման վրա ձևավորվում են ուսուցիչների ցուցակները եւ պարտադիր ատեստավորման պարագայում մեզ համար կարևոր գործընթաց է, պարտադիր բաղադրիչ է վերապատրաստումը, որը իրականացվում է ուսումնական հաստատության միջոցների հաշվին եւ պետական ուսումնական հաստատություններում այդ միջոցները տրամադրվում են պետական բյուջեի կողմից, այսինքն ըստ էության մենք տրամադրելու ենք վերապատրաստման համար անհրաժեշտ միջոցները եւ կարևոր փոփոխություն, որ իրականացվել է, այն է, որ ի տարբերություն նախկինի, երբ որ վերապատրաստումը իրականացվում էր Կրթության ազգային ինստիտուտի կողմից, մենք ունենալու ենք բաց եւ մրցակցային դաշտ, երբ որ երաշխավորված կազմակերպությունները կարող են վերապատրաստել ուսուցիչներին եւ ուսուցիչներն են ընտրելու, թե որ կազմակերպության վերապատրաստմանը մասնակցեն։ Ասեմ, որ արդեն իսկ նաեւ հայտարարել ենք կազմակերպությունների համար մրցույթը երաշխավորման ցանկի ձևավորման համար, ունենք մի քանի տասնյակ դիմումներ տարբեր կազմակերպություններից, որոնց մեջ կան թե դպրոցներ, թե ուսուցչական կազմակերպություններ, թե բուհեր, շատ են նաև մարզային կազմակերպությունները։ Առաջիկայում ցանկը կհրապարակվի եւ արդեն իսկ կկարողանանք սկսել վերապատրաստման գործընթացը։ Կարևոր փոփոխություն է նաև, որ ուսուցիչները հնարավորություն են ստացել ինքնուրույն կուտակել կրեդիտներ դասընթացների միջոցով, որոնք նույնպես երաշխավորվելու են եւ եթե նույնիսկ ատեստավորումից առաջ 1 տարվա ընթացքում երաշխավորված ցանկի որևէ դասընթաց անցել են, ապա կկարողանան դրա համար ստանալ համապատասխան կրեդիտ եւ այն ուսուցիչները, որոնք ակտիվ եւ նախաձեռնող են եւ ինքնուրույն հավաքել են ատեստավորման համար անհրաժեշտ առնվազն 9 կրեդիտը կկարողանան նաև այսպես ավտոմատ կերպով նաև ատեստավորվել։ Այս երկու գործընթացները կուզեի, որ որևէ մեկի մոտ թյուրն բռնում չառաջացնեն, պարտադիր ատեստավորումը օրենքի պահանջ է, փաստաթղթային է եւ որպես արդյունք ունենում է եզրակացություն ուսուցչի իր պաշտոնին համապատասխանության վերաբերյալ, կամավոր ատեստավորումը ուսուցիչների մասնագիտական զարգացումը խրախուսելու գործիք է, որի միջոցով մենք նաև նախատեսում ենք աշխատավարձի հավելավճարի տրամադրում։ Մի ճշտում պարտադիրի դեպքում բացի փաստաթղթերի համապատասխանելիությունը ստուգելը նաև ենթադրվում է վերապատրաստում, դա էլ է մտնում պարտադիրի մեջ։ Ըստ էության պարտադիր ատեստավորման գործընթացի առաջի փուլում ուսուցիչները վերապատրաստվում են եւ որպես փաստաթղթային փաթեթի մաս, որ ներկայացնում են ատեստավորման համար, փաթեթի մեջ ներառվում է նաեւ վերապատրաստման վկայականը, որով հավաստվում է, որ նա մասնակցել է վերապատրաստման դասընթացին եւ հավաքել է այսքան կրեդիտ։ Հիմա ազատականացնում ենք վերապատրաստումը, տարբեր կառույցներ են ներգրավվելու եւ ընտրությունը թողելու ենք ուսուցչին։ Այո, ամբողջությամբ այդպես է, մենք ձևավորում ենք ցանկ, որը կարող է գործել 3 տարի, միաժամանակ ունենք մոնիտորինգի եւ գնահատման հստակ մեխանիզմներ, որի ընթացքում կարողանալու ենք ամրագրել արդյոք այդ կազմակերպության վերապատրաստումներից ինչպիսի արձագանքներ կան, արդյոք դրա որակի, կազմակերպման եւ այլ կոմպոնենտների մասով կա դժգոհություններ, թե ուսուցիչները բավարարված են, մասնագիտական առումով կան խնդիրներ, թե ոչ, եւ կարողանալու ենք արագ արձագանքել ըստ անհրաժեշտության բոլոր կասկածելի որակի դասընթացներն ու կազմակերպություններին դուրս թողել ցանկից եւ այստեղ թողնել միայն որակյալ եւ բարեխիղճ կազմակերպություններին։ Շնորհակալ եմ։ Եվ մի ճշտում, եթե պարտադիր օրենքի պահանջ է իսկ կամավոր ըստ ցանկության, կարող ենք ենթադրել, որ ուսուցիչը եւ պարտադիրին կարող է մասնակցել եւ կամավորին միմյանց խանգարող հանգամանք չկա։ Իհարկե չկա։ Պարտադիրին մասնակցել ուսուցիչը պարտավոր է, եթե նրա ուրեմն ատեստավորման 5 տարին լրացել է, ինչպես ես նշեցի, նախորդ 2 տարիներին գործընթացը չի իրականացվել եւ մենք ունենք իրավիճակ, երբ որ ուսուցիչների մեծ խումբ պետք է ատեստավորվի։ Այս տարի սկսում ենք այն ուսուցիչներից, որոնք պետք է ատեստավորվեին դեռևս 2019 թվականին, այսինքն առաջնահերթ նրանց ատեստավորման գործընթացը կիրականացնենք պարտադիր, իսկ կամավոր ատեստավորման մասնակցությունը որևէ կերպ չի սահմանափակում եւ չի խոչընդոտում այդ փաստաթղթային գործընթացը։
Իսկ կամավոր ատեստավորումից առաջ կամ միգուցե հետո, չգիտեմ, այդ կամավոր ատեստավորմանը կից վերապատրաստման գործընթաց նախատեսվում է։ Վերապատրաստման գործընթաց կամավոր ատեստավորումից առաջ չի նախատեսվում։ Եթե որևէ ուսուցիչ ունի կարիք որևէ կերպ աշխատել իր վրա, մենք այնպես ենք կազմակերպել ժամանակացույցը, որպեսզի դա հնարավորություն ընձեռվի այդ ուրեմն անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքը իրականացնելու, մասնավորապես, ինչպես նշեցի, գիտելիքների ստուգման գործընթացը կիրականացվի սեպտեմբերին եւ հետեւաբար ուսուցիչները բավարար ժամանակ կունենան մինչեւ այդ ժամանակահատվածը ունենալով գրականության ցանկ ու ունենալով ուղեցույցները պատրաստվել դրան։ Իսկ կամավոր ատեստավորման արդյունքը որքան ժամանակ է ուժի մեջ լինելու։ Կամավոր ատեստավորման արդյունքը, քանի որ գործընթացը կամավոր է, այնպես չի, որ որևէ մեկը ինչ որ ժամանակ հետո դա պատրաստվում է այդ իմաստով վերակրկնել։ Մենք կուզեի շեշտել, որ դա դիտարկում ենք ուսուցիչների մասնագիտական զարգացման ընդհանուր քաղաքականության ներքո եւ հենց այս օրերին արդեն հանրային շրջանառության մեջ կդնենք հանրակրթության մասին օրենքի փոփոխությունը, որով շատ կարևոր ուշադրություն ենք դարձրել նաև ուսուցիչներին ուղղված քաղաքականությունների վերանայմանը, մասնավորապես ատեստավորման գործընթացի, մասնագիտական ստանդարտների ներառման, տարակարգի շնորհման գործընթացի ամբողջական վերանայման եւ այլ կետերին։ Դրա համար ես կարծում եմ, որ այդ վերջնական պատկերը համակարգի մենք կունենանք օրենսդրական այս փոփոխությունից հետո, որը մեզ շատ ավելի մեծ հնարավորություններ կընձեռի այս զուգահեռ փորձարկման արդյունքում ստանալ համակարգի զարգացման վերջնական պատկերը։ Եվ կամավոր ատեստավորումը այս փուլից հետո սպասվող փուլերում նախատեսվում է, որ նշեցիք, որ նախատեսվում է այլ առարկաներ եւս չէ ընդգրկել, որպեսզի հնարավորություն տանք շատ ուսուցիչների ներգրավել։ Սա ենթադրում է, որ ժամանակի ընթացքում պարտադիրը դուրս է գալու, թե զուգահեռ երկուսն է նախատեսում եք պահել։ Մենք քննարկում ենք սա։ Գիտեք, մեր համակարգի հիմնական խնդիրներից մեկն էլ այն է, որ չնայած մենք ունենք ուսուցիչների տարբեր խմբեր, բայց պետության քաղաքականության մակարդակում այդ խմբերին ուղղված քաղաքականությունները տարբերակված չեն եղել։ Օրինակ, սկսնակ ուսուցիչների խմբին, փորձառու ուսուցիչների, բազմահամակազմ դասարաններում դասավանդող ուսուցիչների, չէ՞ որ այս ուսուցիչների խնդիրները, նրանց մասնագիտական զարգացման հարցերը եւ նրանց պետության կողմից նաեւ այդ փորձառության ճանաչման ու նրանց աջակցության ծրագրերը պետք է հաշվի առնեն այս իրավիճակների տարբերությունը։ Ցավոք սրտի այդ տարբերությունները մինչ այժմ չեն դրսևորվել քաղաքականության մակարդակում։ Օրինակ, այս պարտադիր ատեստավորումից համար առաջ վերապատրաստումը նույնն է բոլոր խմբերի ուսուցիչների համար, այնինչ իմ խորին համոզմամբ մենք պետք է տարբեր վերապատրաստման դասընթացներ ունենանք, կախված նրանից, թե ուսուցիչների որ խմբի մասին ենք խոսում։ Հետևաբար ես կարծում եմ, որ ձեր բարձրացրած հարցը, թե արդյոք այս պարտադիր փաստաթղթային ատեստավորումը դուրս կգա, կփոխարինվի կամավորով, թե ոչ, պետք է պատասխան ստանա կոնկրետ ուսուցիչների խմբի նկատմամբ։ Ինչպես նշեցի, այս օրենսդրության փոփոխությունը մեզ հնարավորություն կտա կիրառել երկու մեթոդներ հավասարապես, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է հստակ կողմնորոշվենք, թե ուսուցիչների որ խմբի հանդեպ պետք է կիրառենք գիտելիքների ստուգման պահանջ, իսկ որ խմբի հանդեպ կարող ենք կիրառել մասնագիտական զարգացման բոլորովին այլ քաղաքականություն։ Եվ այս տարվա ընթացքում մենք համագործակցում ենք բրիտանական խորհրդի հետ եւ Շեֆիլդի համալսարանի հետ եւ մինչեւ տարեվերջ կունենանք այս ընդհանուր մասնագիտական զարգացման հայեցակարգը, որը համադրվելով տարվա ընթացքում մեր կողմից կիրառած տարբեր այս գործիքների հետ մեզ կբերի արդեն վերջնական պատկերին։ Շատ շնորհակալ եմ եւ մի ճշտում էր, եթե աշնանը մենք գիտելիքների ստուգման գործընթացը իրականացնենք, կարող ենք ակնկալել, որ սեպտեմբերից արդեն բոլոր այն ուսուցիչները, որոնք լավ արդյունք են ցույց տվել, նոր աշխատավարձ կունենան նոր չափով։
Սեպտեմբերին կիրականացվի գիտելիքների ստուգումը, կամփոփվի եւ ես կարծում եմ արդեն նոյեմբերին հաստատ մենք կունենանք հավելավճար ստացող ուսուցիչներ։ Շատ լավ։ Մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, այս հարցին թերևս անդրադարձակ, բայց հնչեցնեմ, ինչու է որոշվել հայոց լեզու եւ գրականություն առարկաների համար սահմանել միայն մեկ առարկա, հայոց լեզու, իսկ հանրահաշիվն ու երկրաչափությունը միավորել մեկ թեստում։ Ես արդեն նշեցի, որ գրականությունը, եթե այդպես վերցնենք, ապա կարող եք տեսնել, որ մեր մոտեցումը միասնական է, այսպիսի ստանդարտացված գիտելիքների ստուգման գործընթացում գրականության կոմպոնենտը թողնել, մենք նույն մոտեցում ունենք 9-րդ դասարանի ավարտական քննություններում, որտեղ գիտեք կենտրոնացված ձևով անցկացվելու է հայոց լեզվի քննությունը, նախկին փորձը կենտրոնացված անցկացնելու ներառել էր նաև գրականության կոմպոնենտը, բայց հաշվի առնելով, որ գրականության հատվածը շատ ավելի բազմաշերտ է եւ նման գործիքի միջոցով դրա ստուգումը միշտ հայեցողական որոշումների տեղ է թողնում, դրա համար էլ որոշում է կայացվել թողնել այն հատվածը հայոց լեզուն, որը հնարավոր է նման ձևաչափով շատ ավելի օբյեկտիվ չափել։ Շատ լավ, հաջորդ հարցը ուսուցիչներին կարելի է քննասենյակ տանել հաշվիչներ, քիմիայի ուսուցիչներին էլ նաև պարբերական աղյուսակ։ Կուզեի հստակ նշել, որ աշխատակարգ է հաստատված նախարարի հրամանով, որով որ ամբողջ այս գործընթացը եւ տեխնիկական մանրամասները սահմանված են։ Խոսքը ուրեմն ապրիլի 23-ին 07L հրամանի մասին է, որը տեղադրված է նախարարության կայքում։ Ես պիտի խնդրեմ մեր բոլոր ուսուցիչներին մանրամասն կարդալ այս ուրեմն փաստաթուղթը, այստեղ շատ հստակ քայլերով ներկայացվում է, թե ինչպես է ամբողջ գործընթացը իրականացվելու եւ սկսած նրանից, թե ուրեմն ինչ իրեր կարող է իր մոտ ունենալ, ինչպես է կազմակերպելու գործընթացը եւ հստակ է, որ աշխատակարգի 17-րդ կետով, որ ուսուցիչը քննասենյակում չի կարող ունենալ այլ իրեր, բացառությամբ պանձը հաստատող փաստաթղթի եւ անցաթղթի։ Այս իմաստով պիտի խնդրեմ աշխատակարգը կարդալ եւ եթե սրանից հետո որոշ հարցեր կլինեն, մենք միշտ պատրաստակամ ենք հարցերին պատասխանել։ Շատ լավ, հաջորդ հարցը հայոց լեզվի մեջ կան երկակի գործածության դեպքեր, օրինակ տարբեր դասագրքերում լեզվական նույն երևույթը ներկայացված է տարբեր ձևով, որ տարվա դասագրքերով պիտի առաջնորդվեն ուսուցիչները ու արդյոք միայն դասագիրքը ուսուցիչը պետք է հիմք վերցնի, թե նաև տերմինաբանական կոմիտեի կողմից հորդորակները։ Նախ ասեմ, որ միայն դասագիրքը ոչ բավարար չի լինելու, անկախ նրանից, թե որ դասագրքի մասին է խոսքը, ինչպես նաև ես նշեցի, որ այս շաբաթվա ընթացքում գնահատման թեստավորման կենտրոնը կներկայացնի գրականության ցանկերը եւ ուսուցիչները կկարողանան ըստ այդմ ուղղորդվել, թե որ առարկայի շրջանակներում որ գրականությունն է լինելու հիմքը։ Հաջորդը ըստ էության անդրադարձանք, որ ամսին է նախատեսված քննությունը, սեպտեմբերին չէ, ոնց հասկացանք, եւ կամ մոտավոր հաշվարկ, թե քանի ուսուցիչ կստանա աշխատավարձի 30-50%, դա եւս պատասխանեցինք, մոտ 1500։ Այո, մենք նախատեսում ենք, որ 2000-ից ավել ուսուցիչներ կմասնակցեն եւ ավելի քան 1500 ուսուցիչ դրա արդյունքում կստանա հավելավճար։ Եվ արդյոք ապահովված է ուսուցիչների արդյունքների գաղտնի հրապարակումը։ Ես կուզեի այս հարցին շատ ուրեմն հստակ անդրադառնալ, որ նախարարությունը որևէ կերպ չի հրապարակելու ուսուցիչների մասնակցության վերաբերյալ արդյունքները հանրային ձևով։ Եվ ավելին մենք կարծում ենք, որ սա յուրաքանչյուր ուսուցչի գործն է, ուրեմն այդ տեղեկատվությունը կիսել կամ չկիսել իր գոլեգաների, իր հետ աշխատող այլ մարդկանց կամ ցանկացած այլ խմբի մարդկանց հետ, եւ կարծում եմ, որ մենք բոլորս պետք է շատ ուշադիր լինենք անձնական տվյալների պաշտպանության եւ ցանկացած այլ անձի վերաբերող տեղեկատվության հրապարակման մասով։ Բնականաբար մենք մեր կողմից պահպանելու ենք այս մոտեցումը եւ որևէ կերպ ինքներս որոշում չենք կայացնելու մասնակցող ուսուցչի փոխարեն այդ տեղեկատվությունը հրապարակել, թե ոչ։ Սա մնալու է յուրաքանչյուր ուսուցչի որոշման դաշտում։
Եվ մի հարց էր, եթե ինչ որ մի փուլում, ասենք ուսուցիչների որոշակի քանակը չի հաղթահարում, հա, այդ ցանկալի արդյունքը, ինչ գործընթաց է տեղի ունենում։ Նախարարությունը ուղարկում է իրենց պարտադիր վերապատրաստման, թե, չգիտեմ, վերանայում է իրենց այդ Կախված նրանից, թե ինչպիսի արդյունք է ստանում, արդեն ավելի ցածր արդյունքի մասին ենք խոսում, հա, եթե ուսուցիչը ստանում է ուրեմն 70-ից 80% սահմանում որևէ արդյունք, ապա նա համարվում է ատեստավորումն անցած, բայց նրա նկատմամբ հավելավճար չի կիրառվում։ Եթե ավելի ցածր արդյունք է ցուցաբերում, ապա նա եւս մեկ անգամ պետք է մասնակցի գիտելիքների ստուգման 1 տարի անց, որպեսզի մենք տեսնենք արդյոք ուսուցչի մոտ նկատվում է աճ եւ նա այդ ընթացքում աշխատել է իր վրա եւ կարողացել է արդեն որոշակի այդ նվազագույն մակարդակը ունենալ։ Եթե այդ կրկնակի գիտելիքների ստուգումից հետո էլ արդյունքը բավարար չլինի, ապա արդեն կարող է որոշվել ուսուցչի այդ պաշտոնում հետագա պաշտոնավարման հարցը։ Շնորհակալ եմ, այս թեմայի հետ կապված հարցերը սպառվեցին, դուք ավելացնելու բան ունեք։ Կարծում եմ այս պահին ոչ, բոլոր մանրամասները եւս մեկ անգամ նշեմ, որ աշխատակարգում հստակեցված է քննությունների տևողությունը, կազմակերպման բոլոր տեխնիկական մանրամասները, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մինչեւ մայիսի 31-ը կարող են կամ էլեկտրոնային կամ արձեռն այս 3 փաստաթղթերը դիմում, տեղեկանք եւ դիպլոմի ուրեմն պատճենը ուղարկել նախարարություն եւ դրանով իսկ մասնակցել գործընթացին։ Եվս մեկ անգամ շեշտեմ նաեւ, որ ուսուցիչները 7-ից 12-րդ դասարաններում հայոց լեզու, գրականություն, հայ գրականություն, հանրահաշիվ, երկրաչափություն, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, աշխարհագրություն առարկաները եւ հայոց պատմություն ներողություն առարկաները դասավանդող ուսուցիչները։ Շնորհակալ եմ, եթե կարելի է այլ թեմայի հետ կապված էլ հարցեր հնչեցնեմ։ Այս տարի վերջին զանգի տոնական միջոցառումներ թույլատրվելու են թե ոչ, լինելու է արդյոք քաղաքային միջոցառում Ազատության կամ Հանրապետության հրապարակում, ինչպես ավանդաբար լինում էր նախորդ տարիներին։ Ինչպես գիտեք, այս պահին գործող կարանտինի ռեժիմով հանրային միջոցառումների կազմակերպման արգելք չի նախատեսվում։ Մենք արդեն իսկ գրավոր ուղարկել ենք դպրոցներին համապատասխան շրջաբերական, որ հաշվի առնելով համաճարակային կանոնները փորձեն հնարավորինս միջոցառում կազմակերպել բացօթյա եղանակով, եթե դրա հնարավորությունը առկա է դպրոցում, հնարավորինս սահմանափակելով մասնակիցների թիվը եւ պահպանելով կանոնները, որ գործում են ընդհանուր առմամբ նմանատիպ միջոցառումներ կազմակերպելիս, իհարկե նաեւ գիտեք նախարարության ընդհանուր քաղաքականությունն է վերջին տարիներին հատկապես, որ զերծ մնանք ավելորդ որևէ այսպես ճոխությունից եւ շռայլ որոշակի գործընթացներից եւ ավելի շատ խոսենք վերջին դասի մասին, որպես ուսումնական գործընթացը ամփոփող եւ ուսուցիչներին եւ աշակերտներին իրենց անցած ճանապարհը ամփոփելու հնարավորություն տվող միջոցառման։ Ինչ վերաբերում է ավելի ընդհանուր բնույթի միջոցառումներին, ապա կարծում եմ, որ այս տրամաբանության մեջ այդ նույն որոշումները կլինեն, միևնույն շրջաբերականով մենք եւս մեկ անգամ զգուշացրել ենք զերծ մնալ դրամահավաքներից, որովհետեւ արդեն իսկ ստանում էին կահազանգեր կապված այդ գործընթացի հետ եւ ես կուզեի եւս մեկ անգամ հորդորել ցանկացած իրավիճակում խուսափել, ուրեմն այն դրամահավաքներից, որի մասով որ ահազանգեր ենք ստանում, կարծում եմ, որ մենք ուսումնական process-ը վերաիմաստավորելու, դպրոցը վերաիմաստավորելու մասին, երբ որ խոսում ենք, դրա կարևոր բաղադրիչ է նաև հասկանալ, որ գումարը չի, որ այդտեղ պետք է որոշի մեր կողմից գործընթացին տրվող նշանակությունն ու կարևորությունը, հատկապես այն խորքային փոփոխություններից հետո, որ մենք վերջին 1 տարում թե համավարակի, թե պատերազմից հետո տեսնում ենք, մեզ կարծում եմ բոլորիս պետք է շատ լավ պարզ լինի, որ նյութական բաղադրիչը չի, որ որոշում է մեր վերաբերմունքի խորությունը։ Շնորհակալ եմ եւ վերջին հարցը մանկապարտեզների ընդունելությանն է վերաբերում նոր փոփոխություններով պայմանավորված, ինչ կասեք, երբ վերնից է սկսվում։
Ինչպես գիտեք, ուրբաթ օրն արդեն իսկ առողջապահության նախարարությունը տարածեց հաղորդագրություն, որի համաձայն ընդունելության հետ կապված սահմանափակումները վերացվել են եւ միևնույն ժամանակ քաղաքապետարանն էլ հայտարարություն տարածեց, որ մայիսի 10-ից վերսկսվում է ընդունելությունը նախկին ձևաչափով, մինչ այս համավարակով պայմանավորված ընդունելությունը որոշակի կանոններով էր գործում կոնկրետ խմբերի համար, սահմանափակումները վերացված են, միևնույն ժամանակ իհարկե, որպեսզի բոլոր երեխաները, որոնք ցանկանում են օգտվել նախադպրոցական ծառայություններից ունենան հնարավորություն, մենք կարիք ունենք ոչ միայն ընդունելության իրականացման, այլ նաև այդ ծառայությունների թվի մեծացման եւ այս ուղղությամբ հետեւողական աշխատանքներ ենք իրականացնում։ Շնորհակալ եմ շատ։ Հարցերը սպառվեցին, ձեր գործային հաջողություն։